Դեկտեմբերի 13-ին աշխատանքային այցի շրջանակներում Գավառի համայնքապետարան այցելեց Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ֆան Յոնգը։ Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի հետ հանդիպման ընթացքում քննարկվեցին հետագա համագործակցության հեռանկարներն ու հնարավորությունները։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու, ուրախ եմ, որ ժամանակ եք գտել, եկել եք և ուսումնասիրում եք մեր քաղաքը։ Իրականում մեր քաղաքը հարուստ է պատմամշակութային կոթողներով, էկոլոգիապես մաքուր տարածաշրջանա, տեղի ռեսուրսները շատ են մեր բնական, ամենայն դեպս կարանք համագործակցենք։ Չինաստանը ցանկանում է իր բարեկամ երկրների հետ ստեղծել ապագա ունեցող հարաբերություններ, կիսվել իր փորձով, օգնել, որ մարդիկ ավելի լավ ապրեն։ Քննարկման ընթացքում կողմերը հնարավոր համարեցին համագործակցություն ձևավորել տուրիզմի, կրթության, գյուղատնտեսության և առևտրի ոլորտներում։ Ներկայացվեցին հնարավոր միջոցները փոխգործակցությունն ավելի առարկայական դարձնելու համար, դրանցից մեկն էլ Չինաստանի քաղաքներից մեկի հետ Գավառի բարեկամական հարաբերությունների ձևավորումն է։ Հուսով եմ կընտրենք Գավառ քաղաքին համանման չինական մի քաղաք և կսկսենք ակտիվ համագործակցություն ծավալել տարբեր ոլորտներում։ Հուշանվերների փոխանակումից հետո դեսպան Ֆան Յոնգն ու Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը Գեղարքունիքի մարզպետարանում հանդիպում ունեցան մարզպետ Կարեն Սարգսյանի հետ։ Այստեղ ներկայացվեցին Գեղարքունիքի մարզի առանձնահատկությունները և քննարկվեցին ապագա համագործակցության ուղղությունները։ Երկու երկրների համագործակցությունը իմ կարծիքով զարգացման լուրջ հեռանկարներ ունի, հաշվի առնելով մեր հարաբերությունների վաղեմությունն ու պատմությունը։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։